Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Դե որ հասակը տեղ մի դեպք պատմեմ։ Այս վերջերս մի խանութ եմ մտել եւ դե ծխախոտները սովորաբար լինում են այդ ելքի հատվածում եւ ծխախոտները բաց ուղղակի բան այդ վաճառադարակների վրա են։ Վաճառողին ասում եմ, բա սրանք փակ պետքա չլինեն, ասում է հա։ Ասում եմ, բա ինչի փակ չեն։ Մեկ էլ սենց Բրյուս Լի արագությամբ մի հատ սենց շարժում անում, տեղում փակվում, ասում է փակ են։ Համից Տեսեք, պարոն Մարտիրոսյանը ասում է, ասեցեն ինչից ես վախում եմ, որովհետև ես ասում եմ առևտրի սրահում դրա դեմ պայքարելը տեսչական գործառույթով արդյունավետ չէ կամ անարդար է առնվազն ինչի, որովհետև մենք ունենք երևի առնվազն 8000 միավոր վաճառ ու արդյունքում դա կավարտվի նրանով, որ ուղղակի կենտրոնում երկու հատ միջոցառում կտեսնենք ու դրանով խնդիրը կավարտվի։ Ես ասում եմ արտադրողի մոտ պետք է արգելել դրա արտադրությունը եւ ներմուծողի մոտ պետք է արգելել դրա սահմանին պիտի ներմուծումը։ Դուք պլաստիկի մասին եք հիմա խոսում։ Մենք ես կարծում եմ Ծխախոտ, բա ծխախոտի մասին ենք մենք ասում։ Չէ, Բա ծխախոտի լուծումը կներեք շատ տեղերում տվել են, արգելում են ընդհանրապես ծխախոտի տուփի վրա որևէ բան գրել, սենց սպիտակ բանը, այս սենց։ Տեսեք, օրինակ ձեր ասածը դա շատ ավելի արդյունավետ կարգավորում է, քան այն ենթադրենք իրան այդ դեպքում մենք պիտի տեղ կանոնակարգը ուղղակի դնենք պահանջ, որ էդ է մեր ազատ շրջանառության ապրանքը, դա պիտի լինի։ Այսինքն ինչ որ կարելի է անել ներմուծողի կամ արտադրողի հաշվին, էֆեկտիվ է անել իր հաշվին, ոչ թե տեսչական գործառույթով կանխել, որովհետև նախ ծախս ենք խնայում, երկրորդը արդյունավետություն ենք բարձրացնում։ Բայց ես իրոք պլաստիկի մասին էի ասում, պարոն վարչապետ։ Հա, չէ, ես ծխախոտի մասին էի ասում, որովհետև տենց բաներ կան, որ սենց բացվում են, փակվում են։ Բայց այդ վաճառողը այնքան ասում եմ, դե ես Բրյուս Լին հիշեցի այդ պահին, որ այնքան արագ արեց։ Բայց ես ուրիշ բան ասեմ։ Հիմա նույն կաթնամթերքի հետ կապված մենք տառապելով ինչ որ անդադ որոշումներ ենք կայացնում, բայց ես էլի իմ խանութներ եմ մտնում, ես չեմ կարող տարբերեմ որ կաթնամթերքը որն է, որովհետև կյանքում բան չի փոխվել։ Նույն ոնց եղել է, նենց էլ մնացել է։ Այսինքն չի լինում դա իրականության մեջ ասել, որ էս կաթնամթերք է կաթով, էս կաթնամթերք է սոյայի բանով, չգիտեմ, յուղով։ Չնայած ոնց որ կարգավորումը ընդունել ենք, թե չենք ընդունել։ Համեցեք։ Այո, պարոն վարչապետ, կարգավորումը կա, պետք է գույներով առանձնացվի, արդեն բազմաթիվ տեղերում գնացել վերահսկողություն արել են ու կարգադրակները տվել են, որ իրապես առանձնացնեն, որտեղ որ մաքուր կաթնամթերքն է, որտեղ որ հավելումներով է։ Ձեր նշած իրավիճակը կարգավորելու մասով էլ արդեն գրասենյակում նախագիծ կա, որը մենք առաջիկայում կշրջանառենք։ Մենք տեսչական վերահսկողության շրջանակներում փորձում ենք հնարավորություն տանք արդեն տեսուչներին նաև տեսանկարանող սարքերի միջոցով վերահսկողությունը իրականացնել, որպեսզի նման դեպքերում, երբ տեսուչը գնում է վերահսկողությունն անելու, այդ արագ փակելու արդյունքում մենք չենք կարող։ Ինքը ասում է բաց է եղել, տնտեսվարողն ասում է փակ է եղել ու գնում ենք դատարան, դա առաջիկայում կունենանք։ Ինչ վերաբերում էր ծխախոտի մասով, պարոն Գրիգորյան, այդ հարցը արդեն կարգավորված է, մենք ունենք հիմա կարգավորում, որ կոնկրետ իրացնողին նախորդ տարվա շրջանառության 1%-ի չափով է տուգանքը լինում, այսինքն ծխախոտ արտադրողը, եթե սխալ է արտադրել ԳＯՍՏերով ու փոխանցել է արդեն ուղիղ վաճառակետին, մենք գնում ենք արտադրողի մոտ։ Վաղը մյուս օր հնարավոր է նաև այս տոպրակների հետ կապված էլ այդ կարգավորումը տալ։ Վարչապետ, կներեք, ուղղակի շատ կարևոր հարց է, ու մենք սրա այս հարցերի վրա շատ ենք տառապում, որովհետև ես ձեր նկարագրածի շղթան հիմա ամփոփեմ։ Հետո դուք կազմում եք արձանագրություն։ տնտեսավարողը բողոքարկում է դատարան ու դատարանում հաղթում է։ Արդյունքում մենք ունենում ենք մի հատ մեծ դատական համակարգ, ունենում ենք բազմաթիվ բարձր վարձատրվող դատավորներ ու միշտ չեն հերիքում դատավորները, ինչպես գիտեք, ու որ նայում ենք իրանք ինչ գործեր են քննում, քննում են այն գործերը, որոնք դուք նկարագրում եք։ Այդ իմաստով ես դա է պատճառը, որ ես կարծում եմ, որ մենք անարդյունավետ, անարդյունավետ, անարդյունավետ շղթաներով շատ երկար ենք գնում, փոխարենը պիտի ուղղակի կանխարգելենք աղբյուրի մոտ, դա է իմ ասածը։ Նույնը հիմա մենք ամենամեծ պրոբլեմը նա է, որ մենք ունենք վարչական վարույթների իրականացման մեծ պրոբլեմ, որովհետև վարչական վարույթների, ցավով եմ ասում, 90%-ը իրականացվում է ըստ դատական համակարգի խախտումներով եւ գործերը տապալվում են դատարանում։ Նրա պիտի սրա հետ մի բան անենք։ Շատ լավ, դե այդ հարցեր են, որ էլի մեկ ա լուծում որն ա, պետք է հետևողական նպատակը ձևակերպենք, հետևողական գնանք այդ նպատակի լուծման ճանապարհով, որովհետև տեսեք, տասնամյակներով ձևավորված ավանդույթները, ավանդույթները, չէ, թերությունները մի որոշումով հնարավոր չի վերացնել։ Պետք է ուղղակի շարունակաբար եւ հետևողական գնալ, տեսնել, որոշում կայացնել, հետո էլի գնալ տեսնել այդ որոշումը աշխատեց, չաշխատեց, եթե չաշխատեց, ինչու չաշխատեց եւ հետևողական շարունակել դա անել, որովհետեւ դա մեկը մի գործողություն անի լուծում չկա, համեցեք։ Պարոն վարչապետ, ուղղակի նշեմ, որ հարցի քննարկումը արդեն փաստացի առկա է մեր օրակարգում վերջի 5 տարիների ընթացքում։ Եվ 2022 թվականին նաև պարոն Գրիգորյանի նշած մտահոգությունները հաշվի առնելով նախարարությունը անցել է ոչ միայն փաստացի ամբողջական արգելքների, այլ անցավ 50 միկրոնից ավել պլաստիկի օգտագործմանը որպես միջանկյալ լուծում։ Եվ այս ամբողջ ընթացքում էկոնոմիկայի նախարարության գործընկերներ եւ տնտեսվարողների հետ անընդմեջ քննարկումներ են եղել։ Եվ ոլորտը նաև ուներ սպասում, որ վաղ թե ուշ նման նախագիծ ընդունվելու է, բայց միևնույն ժամանակ, քանի որ նշեցի, որ 2027 թվականի հունվարի 1-ին է վերաբերվում սահմանափակումները, մենք զուգահեռ կշարունակենք աշխատել։ Շատ լավ, շատ լավ։ Հարցերը դրվում են քվեարկության։ Հարց համար 16, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարց համար 31, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։